Ողջույն Արթուր, պատրաստվում ենք արդեն մեկնել դանիական Սիլկբորգի հետ հանդիպմանը։ Ինչ կարող ես ասել հանդիպման մասին, ինչ վիճակում է թիմը մոտենում հանդիպմանը։ Ողջույն, թիմը նորմալ վիճակում է մոտիկանում հանդիպմանը, դանիական թիմերի հետ միշտ էլ ուժային ֆուտբոլ է գնում, տեսնենք ինչպես կլինի, կարծում եմ պետք է ամեն ինչ լավ լինի։ Տրամադրված եք հաղթանակի, թե ուղղակի փորձարկելու եք նոր տակտիկական սխեմաներ։ Տակտիկական սխեմաներ փորձարկես, չփորձարկես, ամենաֆառնը տրամադրվում ես հաղթանակի համար։ Ինչ ակնկալիքներ ունեք մնացած հատվածից հավաքի Անտալիայում կայանալիք, դեռևս բացի այս հանդիպումից երկու ընկերական հանդիպում էլ ունեք, ինչ կարող ես ասել այդ հանդիպումների մասին։ Շատ լավ անցնում, ամեն ինչ շատ լավ է կազմակերպված, թե մարզչական շտաբի կողմից, թե ղեկավարության կողմից, ամեն ինչ իր հնով ընթանում է, թիմը կամաց-կամաց ավելի լավ խաղային ժամանակ է ստանում, կարծում եմ, որ ամեն ինչ նորմալ է, ակնկալիքս լավ հանդես կան մնացած խաղերում, աստված տա առանց վնասվածների, եւ ամեն ինչ բարեհաջող պատրաստվենք արդեն առաջ տուրին։ Թիմը համալրումներ է ունեցել, ինչ կարող ես ասել նորեկ ֆուտբոլիստների մասին։ Դեռ շուտ է կարծիք հայտնել, բայց կարծում եմ, որ կան տղաներ, որոնք կարծում օգտակար կլինեն։ Շնորհակալություն Արթուր, այսօր հաղթանակ բանանցին։ Շնորհակալություն, հաղթանակ։